Կարծում եմ ժողովրդի համար այդ փուչիկը պայթեց, որ իրենք ժողովրդի կողմից վստահություն ունեցող իշխանություն են այս պահին։ Իսկ հիմա ձեզ ինչ է հայտնի բերման ենթարկվածների մասին, ինչ տեղեկություններ ունեք։ Ասում է Արտաշատի գրասենյակի Արտաշատի գրասենյակի մեր համակիրներն են, մեր անգամ կին թեկնածու կա, մեր ցուցակում գտնվող կին թեկնածու կա, իրենց մեջ նորից թիրախավորում են կանանց, նորից, ճիշտն ասած, տեղյակ չեմ, բայց համոզված եմ հերթական այսպես ոչ եթերային ասեմ սարքոցին է։ Հիմա հայտարարությունը կտարածենք, կտեսնենք, ինչպես տեսաք, Բացարձակ տեղեկություն չունեք, հնարավոր 15 հոգու բերման ենթարկել ու որևէ կասկած չունենաք ինչի համար են։ Դե հենց տեղեկություն ունենայի, Փայլակ ջան, կնշանակեր համագործակցում եմ իրենց հետ։ Հիմա 15 հոգու եկել են, խուզարկությունը արել են, բերել են այստեղ։ Խուզարկություն են արել, ինչ են հայտնաբերել ձեզ, ոչ մի բան հայտնի չէ։ Չէ, անկեղծ ասած ինձ անձամբ հայտնի չէ, որովհետև տարածքային հեռու գրասենյակ է, չեմ կարող ամբողջովին տեղյակ լինել։ Այս պահի դրությամբ մենակ Արտաշատից եմ տեղյակ, բայց նաև շատ ինֆորմացիաներ ունեմ, որ ներքին կարգով հրավիրում են մարդկանց տարբեր կառույցներ պետական, իրավապահ, խոսում են հետները, հորդորում են, չգիտեմ, եւ այլն, եւ այլն, որոնք ոչ օֆիցիալ տարբերակով են, ու ռեպրեսիաներ են ամեն դեպքում, էլի։ Հնարավոր է, կլինի, կիմանանք։ Հնարավոր է նույն կասկածանքով է, որ բարեգործության մասին օրենք է խախտվում եւ լուրերի, այո, նույն կասկածանքն է, որը, ինչպես տեսաք, երկու տարբեր դատարաններ անգամ այսպիսի ճնշման, համոզված եմ, որ ճնշում է եղել, բայց անգամ այդպիսի ճնշման դեպքում չկարողացան անգամ տնային կալանք տալ մեր աղջիկներին, որովհետև փաստական հիմք որպես այդպիսին չկա։ Դատարաններն էլ կամաց-կամաց կսկսեն հասկանալ, որ պետք է իրականում արդարադատություն լինի։ Հունիսի 8-ից հետո մենք դատախազներին էլ կազատենք այդ լծից, քննիչներին էլ կազատենք այդ լծից, որովհետև չի լինելու այլևս իրավապահ մարմինների աշխատանքի խոչընդոտում կամ պատվերներ։ Պարոն Ղազինյան, եւ այս իրողություններին զուգահեռ իշխանության ներկայացուցիչները նշում են, որ ընտրակաշառքի բաժանում Հայաստանում չի լինելու, բացառվում է։ Ինչ եք կարծում, նրանց այս հայտարարությունները ում են ուղղված եւ ինչպես է կմեկնաբանել։ Ես ուզում ասեմ, ես իշխանությունների հետ ունեմ 100% տարաձայնություն, բայց գտել եմ մի տեղ, որտեղ իրենց հետ համակարծիք եմ, եթե իրենք ազնիվ են։ Դա այո, կաշառք, ընտրակաշառք չբաժանելն է։ Մեզ մոտ կա քաղաքական որոշում, փետրվարի 8, եթե չեմ սխալվում, նախագահի այդ հրամանագրից հետո Ուժեղ Հայաստան կուսակցությունը ունի քաղաքական որոշում եւ Տաշիր բարեգործականի մասով եւ ընդհանրապես, որովհետեւ, գիտեք, մեր կուսակցության շատ անդամներ չհայտարարվող բազմաթիվ բարեգործություններ են արել, նաեւ անձնական, այսինքն առանց իրենց անունների, անգամ դա են կանգնեցրել բոլորս, որպեսզի չեմ կարող ասել, հիմա տեսեք, մեծ կուսակցություն է, մի քանի տասնյակ հազար մարդ արդեն համակիրներով, կուսակցականներով, ես որտեղից իմանամ մեկը անձնական ժամանակին իր հորեղբոր որդուն կամ չգիտեմ ինչ որ մեկին մի հատ փոքր հին հեռուստացույց է ունեցել, խոստացել է, թե չէ։ Հավատա, պատկերացրեք, եք, այսինքն այստեղ խնդիրը համակարգվածության մասին է։ Հիմա պատկերացրեք մի իրավիճակ, իրենց մոտ բազմաթիվ այսպես կոռուպցիայի դեպքեր բացահայտվեցին, ինչքան էլ չբացահայտվեցին, չէ, իրենց փոքրիկ խմբակի մեջ։ Հիմա եթե մի հատ հարկայինի տեսուչ կաշառքը վերցրե, թող վարչապետը հրաժարական տա։ Եթե այդ լոգիկայով ենք գնում։ Մենք հայտարարում ենք, որ Ուժեղ Հայաստան կուսակցությունը դեմ է ընտրակաշառք բաժանելուն, անգամ խոստանալուն, եւ յուրաքանչյուր մարդ, որ այդ քայլը կանի, ինքը մեզ էլ է դեմ, այսպես ասած։ Հիմա դրանից հետո արդեն մի դեպք ինչ որ եթե անգամ, նորից եմ կրկնում, չկա այդպիսի բան, եթե անգամ ինչ որ մեկը ինչ որ մեկին նվեր տա, ինչ անենք, ծնունդների չգնանք, մեր բարեկամների հետ հարազատություն չանենք, ո՞րն է դրա տարբերակը։ Եվ ամենակարևորը, իրենք պետական բյուջեին ընտրակաշառք են բաժանում, մեր կողմից վճարված հարկերից ընտրակաշառք են բաժանում, բոլորն են հասկանում, չէ՞։ Ես որպես օրինակներ ասեցի, վերջին հաշվով կյանքը շարունակվում է, մարդիկ ապրում են։ Հիմա նորից կրկնում եմ, բազմաթիվ մարդիկ, բազմաթիվ մարդկանց օգնել են, այսպես աստվածաշնչյան տասնորդ են տվել։ Հիմա կներեք, դա էլ են կանգնացրել, այսինքն ոչ մեկի հետ այլևս, ես որպես օրինակ եմ բերում, հիմա մնացածը արդեն Համատարած մարդկանց ձայնագրում են, ունեք մտավախություն, որ կարողա ձեզ էլ են գաղտնալսում։ Ոչ միայն մտավախություն եմ, այլ նաև համոզված եմ։ Որ ձեզ գաղտնալսում։ Այո, ես շատ դեպքերում բաց գծով էլ խոսում եմ, որովհետև չեմ անում և չեմ խոսում մի բան, որը հակաօրինական է։ Ինչպես նաև մեր քաղաքական թիմի շատ անդամներ։ Ես եմ շնորհակալ։ Ձեր փաստաբանական խմբից անդամներ կան ներսում։ Այո, երկու հոգու մեղադրանք առաջադրվել, ինչքան տեղյակ եմ, այդ երկու հոգու փաստաբանները ներսում են։ Ես երկուսի մասին ինֆորմացիա ունեմ։ Երկրորդը ո՞վ է։ Չեմ կարող ասել անունը։ Ոչ թե չեմ ուզում ասել, այլ չգիտեմ։ Իսկ պատգամավորի թեկնածուն ո՞վ է ձեր։ Մեր Հասմիկ Ամիրզադյան Արտաշատի։ Շնորհակալ եմ։